Ադրբեջանի փոխածնելն եւ լեգիտիմացնելն այդ գործընթացը, նրանց նպատակը կեղծ խաղաղությունների միջոցով հայ ժողովրդին ծայրահեղ անպաշտպան եւ քաղաքական վտանգի տակ մենակ դառնալն է, ինչը իրենք անում են եւ դրա ճանապարհին պատրաստ են ցանկացածի մեղադրել, ցանկացածի մանիպուլացիա, ցանկացածի կեղծ որակարկ թելադրել, ցանկացածի մեղադրել կեղծ ասած թեզերի մեջ։ Իսկ պատերազմի շանտաժով այն աջակիցների, որոնց այսօր իշխանությունների հետ են, դեռ ինչքան կկարողանա պատասխանը։ Համանալության մեջ գրած է, որ իշխանությունները Հայաստանի Հանրապետության, Արցախային ամբողջականության եւ անվտանգության երաշխավորներ են։ Եթե մի իշխանություն իր ժողովրդին շանտաժի է ենթարկում, այդ իշխանությունը իշխանություն է, երբ շանտաժի է ենթարկում Ալիևը, երբ շանտաժի է ենթարկում Երևանը, Թուրքիան, Ադրբեջանը, նույնպես շանտաժի է ենթարկում ոչ բարեկամ երկրներին։ Հետևաբար մենք պետք է մտածենք այս իշխանությունը, մեր իշխանությունները, պետության անվտանգության ժողովրդի պաշտպանության, մասին մտածելու փոխարեն նման շանտաժանը արդեն բավարար է։ Չեն էլ հասկանում, թե ինչ է։ Ամբողջ ցավը դրանում է կայացնում, նրանց թվում է, թե իրենց համար ինտերնետը օգտագործում է։ Բայց սեփական ժողովրդին նման երկրորդ շանտաժի ենթարկվելը առնվազն սեփական պատասխանատվությունից հրաժարվել է և օտար իշխանության գալու պայքար չի մղում, այլ ակնհայտորեն իշխանությունները իշխանությունը պահելու համար ծայրահեղ մեթոդներ են։ Այս օրերին դուք տեսել եք բազմաթիվ ձերբակալություններ, ոստիկանության ողջ միջամտություն, մանհամաչափ ուժի կիրառում, խաղաղ ցուցարարների նկատմամբ, քաղաքի իրենց ձայնը բարձրացնող մարդկանց նկատմամբ։ Եվ այս ամենը դրանք բարդ ցուցանիշներ են, այստեղ ոչ մի բան պետք չի մեկնաբանել, բացատրել ամեն ինչ առավելքան դժվար։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, ապա առավելքան դժվար չի կարողանալ լինել և չպետք է լինի։ Մենք հայ ժողովրդին մոբիլիզացնելու միջոցով կարողանում ենք Հայաստանը և Արցախը նոր անվտանգային մակարդակի վարել։ Դրա համար ունենք բավարար ռեսուրսներ և ներքին և արտաքին քաղաքական, դրա համար ունենք հիվանդական հսկայական ռեսուրսներ, մենք ունենք նաև դրա քաղաքական ծրագրերն ու մոտեցումները և այն ամբողջ մասնագիտական կազմը, որոնք որ համապատասխան խնդիրը դրվելու դեպքում միջակայք են լինել այս հարցերը լուծելու։ Բայց կամ մենք ասել եք, թե կունենք երկու իշխանություն, ովքեր են լինել ընդդիմության մասը։ Հիմա եթե իրանք դա կարողանային իրականացնել, վաղուց իրականացած նույնիսկ ուշել ենք դրա ամբողջ գործընթացը և մինչև պատերազմը 44 օրը և դրա ընթացքում և դրանից հետո, բայց սրանց նպատակը ակնհայտ հայրենիքը ձախողել, կործանել։ Մենք էլ ասում ենք, որ թույլ չենք տալու հայրենիք կործանել, թույլ չենք տալու Հայաստանի վրա մեծ հարցական կախել, թույլ չենք տալու հայ ժողովրդի գլխին դամոկլյան սուրճ կախել, թույլ չենք տալու հայ ժողովրդին անընդհատ շանտաժի և վախի մթնոլորտում պահել, թույլ չենք տալու, որպեսզի կապիտուլանտները չունենալով համապատասխան մանդատ, խաղաղության անվանտակ տարբեր երկրների մայրաքաղաքներում Հայաստանի հաշվին
բանակցեն, պայմանավորվեն, խափեն միտեղ, մյուսներ ուրիշ բաներ խափեն եւ հայ ժողովրդին վերջում կանգնածնեն ավելի մեծ ողբերգության ու հաստիարան։ Սա մենք ցույց ենք տալու եւ այսօրվա մեր միջոցառումն էլ դրան է վերաբերվում։ Մենք համաձայն չենք աշխարհի աչքի առաջ այսպես հանգչելու կամ որպես ժողովուրդ, որպես ազգ, որպես պետականություն, որպես ինքնիշխանություն ուղղակի վերանալու։ Պարոն Զաքարյան, նշում եք, որ իշխանությունները իշխանություն պահելու խնդիր ունեն, այս բանը ինչ է կարծում Փաշինյան այս հարցում կարմիր ծառայում։ Միանշանակ, նա կանգ չի առել ոչ մի բանի առաջ, նա պատրաստ է հայ ժողովրդից ելի հերթական դոզայով արյուն դուրս բերել, միայն թե իր աթոռին եւ իրան ոչինչ չսպառնում։ Տկած Հայաստանի վրա է, տկած հայ ժողովրդի վրա, սա իրանց գործն է։